Չգտաք ձեզ ընտրացուցակում։ Ես չեմ նայել։ Չէ։ Մանդ որ հարցնել չես է։ Այ, բախտը Չի երևում։ Արի, դա։ Առողջական դեպ լիներ որ տոնն այս էլ խոսքի Ուղղություն եւ ոյ պետք անում։ Ամեն տեղ առանձին օրերնի հեշտ կգտնես էլի, ասենք պայերը առանձին եղնի, նոնք առանց։ Ցուցակները որ նայելով գնում եք, հեչ այլազգիներ հանդիպեցիք, հնդիկներ բան ցուցակում։ Ես Նիկոլյան Հայաստանում ամեն ինչ կարող եմ։ Նորություն չէ, խորհուրդ չէ, ամեն ինչ հնարավոր է։ Իսկ դուք ում եք եկել ընտրելու։ Դե դուք ճշտով գաղտնիք է, էլի, որ սես իմաստը կորիլ է։ Հա, գաղտնի քվեարկություն է, բայց մարդ կա պարզ ճակատով ասում է իր թեկնածուի Ասի, դուք իր անձնական կարծիքն է։ Ամեն մարդ իր կարծիքն ունի։ Իսկ ոնց անցավ ընտրապայքարը ձեր համար, որպես ընտրող, թեժ էր, ծրագրերը ներկայացնելիս կողմնորոշվեցիք, թե արդեն ի սկզբանե գիտեիք ում եք քվեարկելու։ Դե էսպես եմ, նորմալ է։ Էս ժողովրդական ասացվածք կա, ասում է ամեն մարդ կրակը իր բաղաժի տակ կքաշե։ Նորմալ է, այդպես պիտի եղնի։ Ինչ որ այս խժդժություններին կվերաբերվի, դիք սաղ իշխանությունների կողմից էր սարքված։ Որ խժդժություն նկատի ունեք, ձերբակալություն։ Բռնելոցի, տանելոցի, քաշքշոցի, սարքոցիներ, տոնք սաղ իշխանությունների կողմից էր։ Թե չէ պայքարը նորմալ է, ամեն մարդ իր պայքարը պետք է տանի։ Իսկ ո՞րն էր նպատակ, ուզում էին վախացնեին, բան, հա, որ մենք Ինձանից լավ գիտեք։ Եթե իմ անձնապես իմ կարծիքն եք ուզում իմանաք, նորմալ է։ Ամեն ինչ անում եմ, որ Բայց վախեցող եղավ ձեր կարծիքով։ Սա ոչ թե ՔՊ-ի, ասենք անձերի ընտրությունն է, իշխանությունների վերարտադրվելու ընտրությունն է։ Ես անձամբ այդպես կմտածեմ, էլի։ Այսինքն սա համապետական ընտրությունների նախերգանքն է։ Դե ամեն բան, ասենք, սանդղակներ, փուլեր կան, էլի, մեկից չի լինում այդ ամեն ինչը։ Բուրգը կամացից կպլի, էլի, մեկից չի կարա փլվի, ասենք, մի փոքր անկյունային քարքանես, նոր բուրգը կամացից կպլի։ Մի այդ պրոցեսն է գնում։ Այսինքն այն որ իշխանությունները ասում են մեր սարիգը ձեր սարիգն է, այդպես չէ։ Ինձ ՔՊ-ն կյանքում չի կարա լինի։ Ես անձամբ սարիգի դեմ ոչ մի բան չունիմ անձերի։ Արդեն դուք հասկացեք։ Սարի պես ձեր թիկունքին չեք զգում հիմա սարի։ ՔՊ-ն կյանքում չի կարա իմ թիկունքին լինի, որ մնաց սարի պես լինի։ Այդքան բան կա։ Ինչի, ո՞ր նախնդիրը ՔՊ-ի ձեր կարծիքով։ Դե, հարգելիս։ Արցախի հարցը, հա։ Մե միայն Արցախի հարցը չէ, եթե ասենք մի մարդ իր ասածի գոնե 6%-ը չի անում, չեմ ասում 50 եւ ավելի, էլ այդ մարդուց ինչ սպասես։ Մարդը մի անգամ կարա խաբնվի, դա նորմալ է, բոլորս էլ իրավունք ունենք խաբնվելու, բայց եթե երրորդ սխալը դու կրկնես, ուրեմն դու էլ չասեմ էլի, իմաստ չկա էլ։ Մարդը չպետք է երրորդ սխալը թույլ տա։ Իսկ ինչ եք կարծում, այսօր գյումրեցիները իրենց ազդեցիկ խոսքը կասեն ՔՊ-ին։ Ես բոլորի տեղը չեմ կարա երաշխավորեմ, բոլորն էլ մեր գյումրեցիներն են, բայց մի խոսքս մի քիչ կարա կոպիտ հնչի, զոմբիներին չի վերաբերվում, էլի իմ ասածը, գիտակից մասսային է վերաբերվում, գիտակից մասսան էլ չի կարա սխալվի, իր խոսքը կասի։ Բայց Սարիկ Մինասյանը բանավեճում ՀՄԿ-ի եթերում ասաց գյումրեցիները իրենց քվեարկությամբ ցույց կտան, որ ես ճիշտ եմ, որ փող են տվել, մարդկանց ազատել են Արցախից, Արցախը վատ տեղ է եւ այլն։ Այդ դրանով կապացուցեն։ Այդպես կլինի։ Ես քաղաքականության այդ թեմայով չեմ ուզել շատ իրանց ասածի հետ հաշվի նստեմ։ Դա նորմալ է, ով ինչ ուզում, իր կարծիքը ասում է։ Իրանք ասում են այն ինչ որ իրենց կողմին է ձեռնտու, ես սենց ասեմ։ Դա նորմալ է։ Թե չէ մենք ժողովուրդս, դուք, մենք ում գիտենք իրականում ճիշտն ու սխալը որն է։ Կամ բան ազատ եմ։ Ազատ եք, կարող եք ընտրել։ Շնորհակալություն հարցազրույցի համար։ Խնդրեմ։